հեռու մոտիկ ընկերներին, աշխարհներին, արևներին, հրանման հոգիներին, բոլոր նրանց, ում որ հոգին վառվում է վար, բոլոր նրանց հոգիներին արևավար, կյանքի մահի այս ամեհի աղջամուղջում ողջակիզվող ոգիներին, ողջույն, ողջույն, Չարենցյան ողջույններս ձեզ, հարգելի հյուրեր, տիկնայք և պարոնայք, ազատատենչ ոգով լցված հայրենակիցներ, հարգելի ներկաներ, այսօր տոն է, աղոթարան գրքի ծննդյան օրն է։ Ցավոք սրտի գրքին ծնուն տվողը ֆիզիկապես այսօր մեր շարքերում չէ, բայց հոգով հենց այս պահին էլ մեզ հետ է։ Իսկ դահլիճում հավաքված ընկերներն ու հարազատները փորձել են անել ամեն բան, որ ձեռագրարվեստով, մանրանկարչությամբ, աղոթքներով ամփոփված այս յուրահատուկ գրքի ծնունդը էլ ավելի հույս ու հավատ ներշնչի հեղինակին։ Թեկուս փորձություններով լեցուն իր կյանքի ճանապարհին, հենց ձեր շնորհիվ է, որ մի օր պետք է արդարությունը հաղթի և իրականություն դառնան այն աղոթքները, որոնք Դրոյի գործով դատապարտված Արմենակ Մնջյանի Նարեկյան գրիչն է երկնել։ Լուսահոգի ժամանակակից գրող Մարո Երկնափեշյանի գրիչը կասեր. «Այս երկիրը քոնն է, փոքր է ինչքան որ դու, բայց քեզ հավատում է ինչպես մայրը որդուն. Դու միշտ կանգնիր հպարտ, ինչպես զորած քարեր, ինչպես հեղեղ սանձող ֆիդայապար սարեր. Թող թշնամին տեսնի երթը մեր բանակի, ոնց է լեռներ ճեղքում քայլերք նախտանակի. Ոտքդ զարկիր ուժգին, այս երկիրը քոնն է, չէ որ այսօր կրկին քո ծննդյան օրն է»։ Արմենակ Լևոնի Մնջյանը ծնվել է 1964 թվականի ապրիլի 1-ին Երևան քաղաքում, ականավոր գիտնականների ավանդական ընտանիքում։ Դաստիարակվել է Նժդեհյան ոգով, ավարտել է Երևանի թիվ 80 միջնակարգ դպրոցը, 1986 թվականին սովորել և ավարտել է Երևանի թիվ 94 ռադիոտեխնիկական ուսումնարանը և անցել աշխատանքի բազալտ գործարանում։ 1989 թվականից աշխատել է գործարանին կից Մարս կոոպերատիվում, ամուսնացած է, ունի մեկ դուստր, առաջնեք որդին մահացել է 1999 թվականին։ Մնջյանների հայկական ավանդական բնակարանը հավաքատեղի էր, որում 19-րդ դարն ու 20-րդ դարը միանում էին իրար։ 90-ական թվերի սկզբներին այդ բնակարանը հիշեցնում էր 19-րդ դարի կարսը։ Այդ տանը դեռ 1986 թվականին տեղի էին ունենում Արցախյան շարժման սկզբնական հանդիպումներ, զրույցներ ու կայացվում էին որոշումներ, բայց այդ մասին քիչ հետո։ Այդ տանը տեղի են ունեցել բազմաթիվ երաժշտական երեկոներ, հնարավոր չէ լինել Մնջոյան ու չտիրապետել հայկական ավանդական գործիքներին։ Արմենակը իր հոր ու նախնիների նման տիրապետում է թարին, քամանչային, դհոլին, դուդուկին, շվին և անշուշտ դաշնամուրին և կիթարին։ Լսողին կարող է թվալ, թե անարդարորեն բանտում գտնվող մեզ համար սիրելի մարդու տաղանդներ նուրճացնելով ցանկանում ենք ինչ-ինչ նպատակներ հետապնդել, բայց ոչ, Արմենակը բացառիկ լավ երաժիշտ է։ 1988 թվականին աշխատել է Հայ համերգում, նվագել է քնար գուսանական համույթում։ Բացի ժողովրդականից գործել է նաև փոփ, ջազ և ռոք երաժշտության շրջանակներում, գործուն մասնակցություն ունեցել նաև հայկական էստրադայում, քաջ գիտակցելով, որ տաղանդը ոչինչ չի նշանակում, եթե համառ աշխատասիրությամբ այդ սերմը ծառի վերածել չենք փորձում։ Արմենակին ճանաչողները կհիշեն նաև, որ ժողովրդական ու գուսանական երաժշտության առումով ոչ ոք չէր կարող արմենակից թեկուս փոքր կատարում խնդրել։ Արմենակի համար ժողովրդական երաժշտությունը կապակցված էր հայրական տան մթնոլորտի հետ։
առանց նրա հոր ներկայության ու վերջինիս կազմակերպած ազգային երաժշտության պաշտամունք երեկոների, չէիք իմանա, թե Արմենակն ինչի է ունակ։ Արմենակի տունը այն վայրն էր, որում կարելի էր մարդ լինել հայի պես ու դրանից միայն հպարտությունը զգալ։ Իսկ այդ բոլոր շնորհների համար նա շնորհակալ է առաջին հերթին Տիրոջից։ Տեր Աստված, կենդանի անուն, հարամնաց սեր, կենսատու պտուղ, մշտակիր հավերժ, անգոյությանն գոյություն տվող, այն երկբայելի ու խոստովանալ լույս, շնորհած պարգևիչ հավասարապես, փոքրի սաղերսը հագեցնող ակունք, մեծիդ փրկչությամբ խորապես ազդող Աստված իմ, Հիսուս, որդի Աստծո, ծառայատ եմ ես քո, ցեղից նարեկա, աղաչում եմ քեզ, բազում օղորմ Տեր, վասն նվազող նարեկյան ազգիս, քեզ եմ աղերսում ծնրադրորեն, սուրը եկեղեցվութ հովանու ներքո, ինչպես Պարթևի երկնաբաղձ բազուկ, ձգտում եմ հասնել ոտքերիդ Աստծո, հայկ նահապետիս ազգ դավանանքով և Սուրբ Վարդանի ուխտով Մամիկոնեից, աղաչում եմ քեզ, Աստված իմ և Տեր, ողորմիր բազմամեղ ազգս հնավեր։ Տեր Աստված, փրկիր ազգս հայկական և հավաքիր մեզ իմի հայրենիք, ամրոց վանքերիս արամեզ արժան սրբարաններին մեր նվիրական։ Գերյալ գերեզմաններին նաև և մեր նախնյաց հերոս հայոց լույս շիրիմներին։ Աստված իմ, բարի Տեր անճառելի, մշտագո հավերժ անկորուստ բնույթ, երկնավոր հզոր սրբոցն սիրելի, միշտ հիշիր ազգիս մեղքերը չարանյութ, և ողորմիր դու գթարատ փրկիչ, հանուն քո անվան էություն սրբասուրբ։ Արմենակ Մնջոյան։ Հարգելի ներկաներ, այս պահին սիրով բեմահարթակ եմ հրավիրում Գրիգոր Քահանա Հովանիսյանին աղոթարան գրքի ծնունդը օծելու համար։ Համեցեք։ Համեցեք միասին աղոթենք։ Օրդնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն, Հայր մեր, որ երկին սես, Սուրբ եղիցի անուն քո, Եկեղեցե արքայություն քո, Եղիցին կամք քո, Որպես երկինս եւ երկրի, Ըսհաց մեր հանապազորդ, Տուր մեզ այսօր, Եվ թող մեզ սպարտիս մեր, Որպես եւ մեկ թողունք մերոց պարտապանած, Եվ մի տանիրս մեզի փորձություն, այլ փրկյա ըզ մեզ իչարեն, զիքոյ արքայություն և զորություն և բարք հավիտյանս ամեն, իմաստություն հոր Հիսուս, տուր մեզ իմաստությունս բարիս խորհել և խոսել և գործել առաջիքո ամենայն ժամ, իչար խորհրդոց, իբանից և իգործոց փրկյաս մեզ, և ողորմյակ վարածոց և մեզ մեղավորացս ամեն, ըս գործս ձեռած մերոց ուղիղ արայ մեզ Տեր, և ըս գործս ձեռած մերոց հաջողյա մեզ ամեն, պահպանիչ և հույս հավատացելոց, Քրիստոս Աստված մեր, պահյա, պահպանյա, օրդնյա, Արմենակ Սարգիս Մնջոյան ծառայդ քո, նաև աստ ժողովյալ ծառայքդ քո, պահյան Թովանյավ Սուրբ և պատվական Խաչի վտքովի խաղաղության, փրկյա ազատյա հերևելի և աներևույթ թշնամվույն արժանավորյա գողությամբ փառավորել ըս քեզ ընդհոր և ընդսրբոք վույթ, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից ամեն։ Նա, ով ընդունում է Աստծո գոյությունը,
ընդունում է նաև իր պարտականությունը հանդեպ գերագույն իրականությանց. Ազգ, հայրենիք, պետություն, Գարեգին Նժդե։ Այս պահին լսենք և դիտենք օրվա հերոսի, ազգի, հայրենիքի, պետության արժանավոր զավակի Արմենակ Մնջյանի աղոթարան գրքից մի փոքրիկ հատված հենց իր հեղինակի մատուցմամբ։ Մենք թարգոմատան որդիքս, որպես բարձրյալ աստո քահանա Մելքիսեդեկի հարազատ արյան ժառանգորդ, բացարձակի ու հավիտենականության տիրույթի տիեզրական արարչագործության մասնիկն ենք։ Մենք ի սկզբանե սահմանված ենք հայտնության տենչի, ոգու բարոյականության կամքի և ամենաբարձրյալ ընտիրոջ տիեզրական իմա աստվածային կանոնակարգի եզրով, որը արտահայտում է այն իբրև սեփական կամքի դրսևորում։ Աստծո կամքի դրսևորումը ազգի մեջ ստեղծում է սիրո, ազատության կամքի և արդարամտության խոհեմ կեցվածքի մի ամբողջություն, ձևավորում է ազգային խառնվածքի հաստատակայուն մի նոր ուժի ակունք, որն այլևս պիտի ուղեկցի հայոց ազգին դեպի գալիք հազարամյակներ, դեպի հավիտենականություն, դեպի Աստված։ Մենք որպես լույսի որդիներ այլ կերպ չենք ապրել ու արարել մեր համայն մշակույթի և պատմության ընթացքում, քան միայն անյեղ բնությամբ նրան կրելով որպես կենդանի Աստծո և նրա հանդեպ անխախտ հավատքի սուրբ զորությամբ։ Աստվածասեր Հայկյան մեր տոհմային վարքականոնն ու կենցաղավարությունը, վարքերն ու կեցութաձևը, մեր սուրբ աղոթքների յուրահատուկ արտահայտիչներն են եղել քաղաքակրթական բոլոր ժամանակներում։ Աղոթական սուրբ կենցաղավարությունն է ստեղծել արդարության, բարության, ազատության առաքինությունները, որոնք բխում են միայն աղոթական ոգուց, այսինքն աստվածային սուրբ հոգուց, զի անապական և բացարձակ արդարն ու բարին նույն ինքն է Աստված։ Եվ արդ Աստծո ճանաչողությունն ու նրա հետ մտերմությունը ըստ էության կենաց և բնության ճանաչողությունն է, գերագույն ինքնաճանաչողությունը, որն իրականանում է ինքնաժխտման գիտակցական գործառույթի սահմաններում և մարդս հասնում է մի նոր ինքնության, հավիտենական կյանքի, Աստծո հետ միասին հաստատելով որակապես թռիչքային վերելքով դեպի աստվածային բնությունը։ Մենք մեր աղոթական կյանքով, սուրբ հոգու ներգործությամբ, Աստծուն պիտի կրենք մեր սրտերի մեջ որպես անմար ջահի ոցկլտացող հավիտենական լույս և ապա մեր ջերմ ու լուսավոր սրտերն իջեցնենք առարկայական դաշտ, կիրառական գործնեությամբ զորացնելու մեր հավատքը, և խավար աշխարհի կործանման պահին նա մեր մեջ կարտնասնի պայծառակերպության ոգին և կավետի մեր փառավոր վերածնունդը։ Եվ փառք ես Տերի և գոհաբանություն հավիտյանս հավիտենից։ Ամեն։ Հարգելի ներկաներ, այս պահին մեզ ողջունելու է եկել 2007 թվականին Բերլինյան Մարգարիտներ միջազգային մրցույթի մրցանակակիր, նոր ալիք մրցույթի կիսաեզրափակչում հայտնված
Յուրմալայում կայացած նոր ալիք մրցույթի մասնակից վերջապես 2013 թվականի Հայաստանի ձայնը մրցույթի հաղթող գեղեցկուհի հայուհի Մերի Մնջյանը, նույն ինքը Մաշա Մնջյանը, դիմավորենք բուրըն ծափերով, ինքնին հասկանալի է, որ նա էլ Մնջյան բացառիկ ազգանունը կրող գերդաստանի տոհմի արժանի և տաղանդավոր ժառանգորդներից է, դիմավորենք Մաշա Մնջյանին, նվագակցում է Կարեն Անանյանը. Շատ ուրախ եմ, որ դալիճը լեպլեցուն եմ տեսնում, որովհետև շատ կարևոր երեկո է սա բոլորիս համար, Արմենակի ընտանիքի և նաև բոլոր Մնջյաններիս համար։ Շատ ուրախ եմ, որ այսօր բոլորդ եկել եք, հարգել եք այս գեղեցիկ միջոցառումը, և ես ուղղակի մի հատ ցանկություն ունեմ, որ շատ շուտով, ինչպես մենք շատ հաճախ նստում և խոսում ենք մտերիմներով, որ մի օր կլինի, երբ միասին բոլոր Մնջյաններով մենք կնստենք, գեղեցիկ երեկո կանցկացնենք, կլինենք համախմբված բոլորս միասին, ես հավատում եմ, որ այդ օրը կլինի, և մեր շատ շատ սիրելի Արմենակը շատ շուտով կլինի բոլորիս հետ, որովհետև մենք շատ նրան սիրում ենք, և ես ուզում եմ անձամբ իր հետ ծանոթանամ, որովհետև տպավորված եմ նրանով, որպես մարդ, որպես ստեղծագործ, բայց առաջնահերթ որպես մարդ. Ես չեմ ճանաչում այդպիսի բարություն, այդպիսի խորը իմաստուն մարդ, ինչպիսին նա է, ես երազում եմ և մեծ հավատով սպասում եմ, որ այդ օրը շուտով կգա, և մենք միասին կլինենք բոլորս, և սիրով մի քանի երգ հատուկ ձեզ համար։
Շնորհակալություն շատ։ Շնորհակալություն, միանգամից շարունակենք հաջորդ երգը, Կարմիր Վարդ։ Եկեք եւս մեկ անգամ ծափահարենք Մաշա Մնջյանին եւ Կարեն Անանյանին։ Շնորհակալություն գեղեցիկ երգերի մատուցման համար։ Ազատությունը կամ մահը գերադասող Արմենակ Մնջյանի դատախազին ուղված բաց նամակը բնութագիր է հզոր կամքի տերհայի, ով իր փորձությունների արդյունքում էլ ավելի իմաստնանալով չի չարացել եւ ամենաբարձրյալին իր մեջ կրելով շարժվել է առաջ, մեջ բերում եմ։ Ու քանի որ նամակս անկեղծ է ու ոչ երկիմաստ,
Հենց այդ անկեղծությամբ էլ նշում եմ, որ այս դժոխային 20 տարիների բանտային կալանքի ընթացքում այն բոլոր ստորացումներն ու նվաստացումները, հալածանքներն ու խոշտանգումները, որոնք շարունակաբար կրել եմ, երբևէ պատճառ չի հանդիսացել ատելությամբ լցվելու իրար հաջորդող պատվիրատու իշխանության ցանդեպ։ Դեռ ճիշտ հակառակը, նրանց ընդունել եմ որպես Աստծո կողմից ընտրված գործիքների, որոնց միջոցով ամենաբարձրյալ Տերն ինձ զտել, հղկել, մաքրել ու ժամ առ ժամ նմանեցրել է իր միածին որդուն։ Աստված երբեմն չարերին թույլ է տալիս հաջողություններ ունենալ իրենց անորեն գործերի մեջ, որպեսի առաքինիներին սովորեցնի վշտերն ու ցավը, զրկանքներն ու կորուսները արիաբար կրել, ինչով նրանց վարձն ու փառքն է աճեցնում։ Նժդեհյան հաջորդ միտքը կամբողջացնի տողերի հեղինակի խոհերը. «Վախը դադարում է, վտանգը տեղի է տալիս, մահը մեռնում է, հենց որ մարդու որդին իր գիտակցության ամբողջ զորությամբ կրկնում է, ես էլ Աստծո որդին եմ»։ Եվ այդ Աստծո որդին շարունակում է. Երբ արդեն մեր հայրենիքում մեր իսկ ձեռքերով փորում էին հայոց սրբագույն ցեղի ու մեր արարիչ Աստծո գերեզմանը, երբ չարքից ձեռք բերված անպատժելիության արտոնագիրը ջահի պես վեր պարզած, ապականելով նպատ լեռան սրբագույն արահետները, խոյանում էին դեպի մեծ Պարթևի երկնաբաղձ բազուկները անդամահատելու, երբ Աստվածորդի հայկյան եռաթև աղեղի մեջ դրված հայոց դարավոր եռացող զայրույթն ու խորհրդած խորհուրդն ուժեր վաճառականացվում, ապա Մասիսը, որպես հայոց վերածնության հրաբուխ, նորից պիտի ժայթքե, նորից պիտի նրա եռացող ալիքների միջից առնե հայը իբրև սրբագույն ոգեղեն ուժի կրող, և նրանք, որպես հայոց վահագներ, պիտի բարձրացնեն ուժասպար եղած մեր բազուկներն ու հերոսական բարոյականության և ինքնազողողության բարեհոգությամբ հաղթականորեն մեզ պիտի առաջնորդեն դեպի ազատություն, դեպի ցեղային սրբագույն ակունքները, դեպի արարիչն ու մեր միակ Տերը։ Դարերի խորքից եկած հայոց տառապանքն ու ցավը միաձուլվելով միմյանց պատրաստում է երկնելու ծնունդը սեփական տառապանքի մեջ մկրտված հոգենորոգված հայի։ Հայը ծնվում է ցեղի ոգու շունչն առնելով և Աստծո խոսքը շուրթերին։ Նա գալիս է վերականգնելու այդքան հայոյված հայոց դարավոր անունն ու նրա Աստվածորդիների ռազմական փառքը։ Նա մահ է բերում ստորության ու տականքի, տգիտության ու ազգադավի չաստվածներին։ Եվ արդ նորից ու կրկին սրտիցս բխած ցավ ու կսկիցով, գթությանը տարաչ ծնրադիր եղած, խոստովանում եմ մեղքերս գործած։ Պատժվեցի բազմիցս, բայց չխրատվեցի նույնիսկ մեկ անգամ, և իսկզբանե խրատը բուժիչ, որ ինձ մեկնեցիր, ես անտեսեցի անհանցապարտի պես, ինքս իմ կյանքն անիծյալ արեցի, և այն հավիտյան կորստյան մատնելով արժանացրի ողբ ու կսկիցի։ Ես չլսեցի, Տեր իմ, խոսքերդ ողորմած բարի, որ ասում է իր ինձ, կյանքումդ ոչ մեկի առիթ մի ծայիր, որ քեզ անիծի, քանզի Աստված լսում է սրտի հառաչանքն իր արարածի։ Եվ չլսեցի, որդի Աստծո, և արարիչ խոսքդ կտակի։ Աստծո կողմից դրված դատավորացն մեզ, դատավոր չճանաչելու, անգամ մտավոր ցանկության ախտով չգայթակղվելու, հեշտասիրության մեղքերի կեղտով չշաղախվելու, անդադար աչքիս առջև
մահանչունենալու եւ բազմիցս անգամ աստուն ուխտածս չկատարելու մասին։ Արմենակ Մնջոյան։ Եվս մեկ անգամ բուրըն ծափերով շնորհավորենք աղոթարան գրքի առիթով եւ ցանկանանք, որ Արմենակ Մնջյանի Նարեկյան գրիչը էլ ավելին արարի, եւ ես համոզված եմ, որ շատ մոտ ապագայում, երբ արդարությունը կլինի լիիրավ մեր այս բոլոր մեր ամեն ինչի տերը, ես համոզված եմ, որ նրան մոտ ժամանակներում տեսնելու ենք մեր շրջապատում, եւ այսպիսի մի հրաշալի երեկո հենց նվիրելու ենք Արմենակ Մնջյանին։ Ծափահարենք եւս մեկ անգամ շնորհավոր, եւ այս պահին դիմավորենք կրկին բեմում է լինելու Մաշա Մնջյանը։ Դիմավորենք բուրըն ծափերով։ Եթերը ջուր չեմ բերում, ջուր չեմ բերում, ջուր չեմ բերում, իմ յարից լուր չեմ բերում, լուր չեմ բերում, լուր չեմ բերում, չլի սիրտս արել է տեսնողի յար աչքին մեռնեմ, չլի սիրտս արել է տեսնողի յար աչքին մեռնեմ, կայնել եմ, գալ չեմ կարող, գալ չեմ կարող, գալ չեմ կարող, Oh.
Շնորհակալություն։
Արմենակ Մնջյանը ծառայել է խորհրդային բանակի օթադեսանտային զորքերում։ Մարտական բարձր պատրաստվածություն է անցել աֆղանական ճակատի համար պատրաստվող տակտիկական նշանակության հատուկ ստորաբաժանումներում։ Մասնագիտացել է թշնամու թիկունքում երկար գործունեություն ծավալելու հմտություններում։ Ստացել է աշխարհագրական և էքստրեմալ տարբեր պայմաններում հետախուզադիվերսիոն խմբի ղեկավարի կարգավիճակ։ Իր մարտական պատրաստվածության պատմությունում առկա է Արմենակի խառնվածքը բնորոշող մի դրվակ, որին արժի անդրադառնալ։ Սովետական բանակի ամենաառաջադիմաց դեսանտային հատուկ ջոկատայիններն ընդհանրապես սովորում են գիշերով 4000 մետրից ցած կատարել և ազատ թռիչքով հորիզոնական բազմաթիվ կիլոմետր տեղափոխում կատարելուց հետո վայրեջ կատարել շատ ճշտ գրիտ, օրինակ թշնամու զրահատեխնիկայի վրա։ Ընդ որում նրանք օդապարիկը բացում են լավագույն դեպքում գետնից միայն 100 մետր հեռավորության վրա։ Դեսանտային մասնագիտությունում դրանից ավելին գոյություն չունի։ Դրան հմտանալը պահանջում է ոչ միայն օլիմպիական մարզիկի մակարդակի ֆիզիկական ունակություններ, այլ նաև բազմաթիվ ունակություններ, որոնք շատ քչերի մոտ են համախմբված լինում։ Հարցն այն է, որ Արմենակ Մնջյանի կարծիքով այդ բոլորը այնքան էլ բարդ չէին։ Նա պահանջում է ավելին ու համաձայնվում կյանքը վտանգելով որպես կամավորի ծառայել դեսանտային դեռ չպեղված մի որևէ նոր հմտության փորձարկման համար։ Նրանից պահանջում են 10000 մետրից ցած կատարել։ Դա նշանակում է, որ եթե անմիջապես մահացու ելք չլինի, փորձարկողն առնվազն ուշագնաց կլինի, ապա եթե կարողանա ուշքի գալ, կփորձի առանց կոտրելու ողնաշարը ղեկավարել շատ ավելի արագ տեղի ունեցող վայրեջքը։ Նա իրականացնում է փորձարկումը և դառնում 10000 մետրից առաջին ցած կատարած ու ողջ մնացած անձը ողջ աշխարհում։ Ծափարենք իրոք։ Այս դրվագում մենք տեսնում ենք Արմենակի մոտ հավաքական նպատակների համար ինքնամոռացության անսահման բարձր հատկանիշներ ունեցող մարդկային հատկանիշը։ Եթե կա մի բան, որը ոչ ոք չի համարձակվում կատարել կամ չի կարողանում, ապա Արմենակն այդ բանը անմիջապես առնվազն շատ հետաքրքրական կհամարի։ Խառնվածքի այս գիծը, սակայն, դատարկ ցանկության տեսք չունի։ Նման որևէ անկարելի բան կատարելու համար Արմենակը հազարավոր ժամեր ինքնապատրաստման աշխատանք կտանի։ Նա ինքնուրույնորեն կարող է ֆիզիկապես, գիտելիքով և հոգեպես ինքնապատրաստումով զբաղվել։ Վիթխարի աշխատանք կտանի շաբաթներ շարունակ ու դրանից իր ամենամոտիկներն անգամ տեղյակ չեն լինի։ Արմենակի նպատակասլաց ու նպատակային արիությունը բացառիկ են եղել։ Իսկ աղոթարան գիրքը կյանքի կոչելու համար մեծ եռանդ և այսպես ցանկություն է ունեցել, վարկյաններ անց խոսքը ես պետք է տրամադրեմ նարեկագետ Աշոտ Պետրոսյանին, հենց այս հրաշալի մտավորականը, գրքի վերջում դուք կկարդաք հեղինակի տողերը հետևյալ մակագրությամբ։ Հասկանալի է դարձնում արդեն ամեն բան Աշոտ Պետրոսյանի դերը Արմենակի կյանքում։ Տիրոջ շնորհիվ և ողորմածությամբ սրտիցս զբխած աղոթքներս առաստված հանձնեցի թղթին 2017 թվականի հունվարի 6-ին, Սուրբ Ծննդյան ցնծության տոնին։ Մեծագույն սիրով նվիրում եմ նարեկագետ և լավագույն բարեկամ Աշոտ Պետրոսյանին, առաստված և հանուն հայության Հայաստանի աղոթող իմ եղբայրներին և քույրերին, ձեզ համար միշտ աղոթող Արմենակ Լևոնի Մնջոյան։ Իսկ այս պահին բուրըն ծափերով պետք է հրավիրենք այստեղ բեմահարթակ նարեկագետ հրաշալի մտավորական Աշոտ Պետրոսյանին։
Հոգե շնոր հայ սուրբ, արժանապատիվ Տեր հայր, ինձ շատ սիրելի, իմ սիրելի հայություն։ Այսօրվա հանդիսությունն ինքնին վկայում է այն մասին, որ մեզ համար որը տոնական է, որովհետև մենք հավաքվել ենք նշելու ոգու հաղթանակը, ան երևակայելի դժվարին պայմաններում մաքարող ազատատենչ մարդու ոգու հաղթանակը ընդդեմ խավարի և բռնակալության։ Ներկայացվող երգը վերջին ժամանակների մեր գրականության մեջ աննախադեպ երևույթ է թե իր ստեղծման և թե հեղինակի ինքնադիպության առումով։ Նախքան գրքի արժանիքների մասին խոսք ասելը, կամենում եմ ձեր ուշադրությունը հրավիրել մի հանգամանքի։ Վերջին 100 տարիների ընթացքում հայ եկեղեցու բնականոն կյանքից վերացել է բանականությունը, այն բանականությունը, որը կոչված է ապահովելու ազգի հոգևոր կյանքի արյան շրջանառությունը։ Համայն հայ եկեղեցու մեջ, թե Հայաստանում և թե Սփյուռքում, ներկայումս չկա այդպիսի վանական հաստատություն և համապատասխան կենցաղավարություն։ Մեր զինվորյալ եկեղեցին և արգո հոգևորականները իրենց մեջ զորություն չեն գտնում ստեղծելու վանական այդպիսի հաստատություն։ Եվ ահա, վերացնելու համար այդ բացը, Աստված մեր ազգի միջից ընտրել է Արմենակ Մնջոյանին, Արսեն Արծուրունուն և հայտնի ու դեռևս այդ բազմաթիվ այլ մարդկանց, և անխոհեմ հանրությունից նրանց մեկուսացնելով բանտերում դարձրել է ճգնավորներ, հանգույն ճգնավորներից մեծագույնին Գրիգոր Լուսավորչին և հանգույն այն ճգնավորների, որոնք եղել են մեր վանուց մենաստաններում։ Այո, այս անգամ Աստծո ընտրություն ընկավ ազատամարտիկների վրա, քանզի ում հոգիներն են նրանցից ավելի պայծառ։ Աստված վերցրեց նրանցից մի խմբի, 25 տարով նրանց կարծես ազատեց մեր երկիր դեպի անդուն տանող խավարի իշխաններից, որպեսզի նրանք իրենց ճգնարաններում գիշեր ու ցերեկ աղոթեն հանուն Աստծո և հանուն Հայաստանի և հայության ազատության։ Եվ նրանք հաղթեցին խավարասեր աշխարին, տաժանելի պայմաններում պահպանելով իրենց հոգու վեհությունը, նրանք հասան իրենց որպես առաքելատիպ հայերի կատարյալ ինքնաճանաչմանը, նրանցում հաղթահարված են մարդուն համակող բոլոր ցանկությունները, բացու սիրու ծառ Աստված և այր հայրենիքն ու ազգը, նրանք իրենց տառապանքով ձեռք բերեցին վերնայինի վստահությունը, և Աստծուն ընդունելի դարձավ ազատամարտիկ ճգնավորների աղոթքը։ Հարգելիներ, մեր նորորյա ճգնավորների աղոթքը տեղ է հասել, և Հայաստանն ու հայություն այլևս թոթափել են բռնակալության շղթանները, և ժամանակն է, որ Արմենակ Մնջոյանը, Արսեն Արծուրունին և իրենց ընկերները, ովքեր որ կան, դուրս գան իրենց ճգնարաններից և ֆիզիկապես էլ լինեն մեզ հետ։ Որովհետև կատարյալ է արդեն նրանց աստվածային առաքելությունը, արդ անդրադառնանք աղոթարանին։ Հոգևոր կյանքի ներուժ կարողականություն Արմենակ Մնջոյանին հնարավորություն է տվել հավատավորի կարճ ժամանակաընթացքում հասնելու քրիստոնեական գաղափարախոսության գագաթներին։ Բանտում մկրտվելուց կարճ ժամանակ անց նա մեզ է ներկայանում իբրև իր ինքնությունը քերթողական արվեստով արտահայտող Քրիստոսի և ազգի զավակ, սակայն մինչև մկրտությունը և Սուրբ Գրիգոր Նարեկացու հետ հանդիպումը Մնջոյան բանաստեղծը մնացել է ինքն իր մեջ։ Սուրբ Գրիգորը ժամանակներն ու տարածությունը խտացնելով իր նարեկով ստեղծել է հոգու տիեզերական ներաշխարհային պատկերը, արտահայտել է ապրող ու տառապող մարդու իսկությունը։ Արմենակն էլ բանաստեղծի իր պորտկումները զսպել է մինչև Նարեկացու հետ մտերմանալը, և միայն դրանից հետո նահանդես է գալիս աղոթական այս հրաբուխներով։ Ով կոգներ բանտված բանաստեղծի ինքնության դրսևորմանը, եթե ոչ Նարեկացին։
Նարեկացու հանգույնն անմիջնորդ կերպով դիմում է առաստված, քանզի նրան տրվել է այդ շնորը. Հայր իմ երկնավոր, ճառագայթ լուսո, բարեգութ, բարձրյալ, սրբաբաշ խոքի, որ տարերն ամենայն խստի բնության և արարածներն ասուն և անբան առաջական կամքիդ են միայն ենթակա, խոնարեցրու ունկդ սրբաշող հառաչանվեր հեծիծանքներից աղբահար հոգուս։ Շատերն են կամեցել նարեկացուն նմանվել կամ իրենք իրենցով շարունակել նարեկագրությունը, ցանկացել են, բայց չեն հաջողել, ոչ թե տաղանդի պակասության, այլ հոգևոր փորձառության պակասի պատճառով։ Իսկ Արմենակ Մնջոյանը հաջողել է, որովհետև համապատասխան փորձառություն ունի։ Մնջոյանի աղոթքներն աստվածաբանական իմաստով անթերի են, ամեն բան իր տեղն է, այսինքն դավանաբանական որևէ շեղուն չունեն, որովհետև կառուցված են ամուր հիմքի վրա։ Ունենալով Սուրբ Գրիգորի բարերը ազդեցությունը, այդ աղոտ երգերը միանգամայն ինքնատիպ են, զուտ արմենակյան են, անձնական են և բխում են մեր ազգի և հեղինակի անհատական կեցությունից և կենսափորձից։ Նրանցում կարող ենք նշմարել հեղինակի առաջադրած խնդիրները և դրանց լուծման աղերսներն առաստված։ Այո, Մունջյանը բանաստեղծ է, նա բանաստեղծ է եղել միշտ, և դա զգացել են նրանք, ովքեր տեսել են նրա զարմանալի բարի աչքերը, որոնցում կարծես առկա են ծիածանի բոլոր գույները։ Մնջոյանի ստեղծագործությունն էլ բազմերանգ է, նա միաժամանակ և քերթության արվեստին է տիրապետում և միջնադարյան ծաղկողների նման գեղարվեստորեն ձևավորել է իր աղոթարանը, որի գլխավոր խորանի ներքո աստվածամոր և մանկան հրաշալի պատկերն է զույգ հրեշտակների հետ միասին։ Իր աղոթարանի համար Արմենակ Մնջոյանը վերցրել է մեր դասական մանրանկարչության հրաշագեղ ձևերը և դրանցում էլ զգացվում է հեղինակի ինքնատիպությունը։ Եվ ինքն է իր յուրահատուկ ձեռագրով գեղեցկագրել բովանդակ գիրքը։ Գրքի ստեղծումը մի բարդ երևույթ է և պահանջում է մի շարք մասնագետների համատեղ աշխատանք, սակայն ամբողջ ճնարել է մեկ մարդ, միայն ինքը։ Լինելով իր բանտ ճգնարանում, մեզ համար է աղոթել, որ մենք էլ դուրս գանք մեր ներքին բանտերից, ազատագրվենք ստոր գրքերից, մարդանանք և աստվածանանք։ Այսպիսով Մնջոյանի հիմնական թեման ազատությունն է, նրա կյանքի նպատակը միշտ եղել է հայրենիքի անկախությունն ու ամբողջացումը, ազգի ազատությունն ու փրկությունը։ Մնջոյանի աղոթքների անձնական դրոշմը պայման է դարձել դրանք ընթերցելու մեծագույն հետաքրքրությամբ, և ամենակարևորը, ընթերցելով այդ աղոթքները, մենք էլ հեղինակի հետ աղոթում ենք առաստված։ Պետք չէ մոռացության մատնել մեկ այլ հանգամանք, կամավոր ազատությունը, ազատամարտը հանուն ազգի փրկության, որպես սրբություն համազոր է հոգևորական ճգնավորների սրբությանը։ Արմենակ Մնջոյանը յուր անձով և ստեղծագործ կյանքով միավորել է երկու կարգի սրբությունները՝ վանական և ասպետական, իբրև ճգնավոր և ազատամարտիկ։ Եվ եզրակացություն Արմենակ Մնջոյանն ու իր ընկերները, Հայաստանի արդար զավակները, մեր հայրենիքը հասցրել են ազատության հանգրվանին, արդ դռները բաց են, մենք պետք է մտնենք և մաքրենք մեր հայրենիք տունը, ուստի արդար իրավունքով մենք բանտային կալանքից ազատություն ենք պահանջում Հայաստանի ազատությունը դարբնողներին, որոնց մի մասը դարձել են սուրբ նահատակներ և որոնցից մեկն էլ հաց բերողն է, որին և իր գիրքն է նվիրել և հրավիրատոմսը ուղարկել, որհետև հաց բերողը այստեղ ներկա է, մեր մեջ է և հարհավիտյան կմնա ազգի մեջ։ Արմենակ Մնջոյանի աղոթագիրքը, որ ներառում է հեղինակի մի քանի աղոթքները միայն, մարդու ազատության ավետարաններից է գրված մեծ հայերի ձեռամբ և սրտերով, հանգույն սասնածրերի,
հանգույն այն ավետարանների, որոնք գրվել են Գրիգոր Լուսավորչից մինչև Գարեգին Նժդե, ուստի մենք մեր շնորհակալությունն ենք հայտնում մեր Տեր Աստծուն և Արմենակ Մնջոյանին նման ավետարան մեզ պարգևելու համար։ Վերջում մի բան էլ ինձանից ասեմ. Տեր Գրիգորի հետ հաջողվել եմ ինքը ինձ ռեկաշետային կարգով իր հետ վերցել և գնացել ենք բանտ այցելության իրենց։ Եվ ես այնտեղ եմ իրենց տեսել և առանձնակի գնացել եմ և Արսեն Արծրունուն, որպես փիլիսոփայություն, որպեսի իր ասպիրանտական քննությանը պատրաստեմ, այսպես կոչված, սակայն ես ինքս եմ իրենցից իսկական կյանքի փիլիսոփայությունը սովորել, այդքան տարիների, այդքան տառապանքից հետո նրանք ոչ միայն պահպանել են իրենց հոգու մաքրությունը, այլ տարես տարի ավելի են բարձրացել, ավելի են խորացել։ Եվ Արմենակ Մնջոյանն էլ այսօր իր հացն է բերել, իր հոգին և սիրտը հաստատող հացը մեր ազգին, վայել ենք այդ հացը։ Շնորհակալություն պարոն Պետրոսյանին անկեղծ խոսքերի համար, և քանի որ խոսք բացվեց հաց բերող Արթուրի մասին, ես ուզում եմ հենց կարդալ այս պահին այն գրությունը, որը Արմենակ Մնջոյանը վերջին պահին այսպես ցանկացել է, որ այն հնչի, սակայն ես այս պահին պետք է հնչեցնեմ։ Արմենակ Մնջոյանը իր աղոթարան գրքի շնորհանդեսին այսօր հրավիրել է նաև Սասնաձեռեր կուսակցության ներկայացուցիչներին։ Գրքերը անհատապես ընձայագրելու համար նա խնդրել էր իրեն ներկայացնել հրավիրյալների ցանկը։ Սասնաձեռերի ներկայացուցիչները այդ ցանկում ներառել էին նաև Արթուր Սարգսյանին, նշանավոր հաց բերողին։ Ուզում եմ ձեզ ներկայացնել Արմենակի գրքի վրա անձայագրված խոսքը արհաց բերողին։ Արթուր, ոչ անուն, այլ աստվածադիր կոչում, հավիտենականացնելու համար հայի ոգին, հաղթահարելով բնության կողմից սահմանված մահը, մահով հաստատելու կյանքի հավերժ ընթացքը, որն արտացոլվում է շատ ավելի բարձր բնության կյանքի, հայրենիքի կյանքը։ Փառք ու պատիվ հաց բերողին և բոլոր այն նվիրյալներին, որոնց ովքեր գաղափարի մարտիկ դառնալով մեզ են թողում այն հայրենիքը, որտեղ մենք այսօր ապրում ենք և արարում։ Հոգատար զավակ, սիրող ամուսին և հայր, նկարիչ, երաժիշտ, բացառիկ ընկեր, փառք ու պատիվ Արմենակ Մնջոյանի ծնողներին, ովքեր իրենց առողջությունը կորցրեցին Արմենակի մոտ տանող ճանապարհներին և վաղաժամ կնքեցին իրենց մահկանացուն։ Իդեպ այս պահին, հարգելի ներկաներ, ուզում եմ ողջունենք և մինչև արդարության լիարժեք իրականացումը համբերություն մաղթենք դահլիճում ներկայգտնվող Արմենակ Մնջոյանի ընտանիքին, ովքեր բարձր գնահատելով նրա անունը հպարտ են իրենց ավանդական ընտանիքով, չնայած այն հանգամանքին, որ գեղեցկուհի Լաուրա Մնջոյանը հայրիկին տեսել է ընդամենը 4 ամիս, սակայն հայրիկի մասին մոր պատմած հուշերով մեծացել ու դաստիարակվել է ազգային և բարոյական բարձր արժանիքներով, դառնալով Մնջոյանների արժանի ժառանգորդներից մեկը։ Այս պահին ողջունենք մար և դուստր Աննա և Լաուրա Մնջոյաններին։ Չեմ նկատում, այ այսպիսի դահլիճներ պետք է լցնեն, հրաշալի մտավորականները, չեմ կարողանում նկատել, որտեղ են նստած, բայց այս ծափերը ձերն են, հալգեններս, նույնիսկ կանգնած է Տիկին Աննան, այս ծափերը ձերն են։ Ես համոզված եմ, որ մոտ ժամանակներում մենք և դուք վայելելու ենք Արմենակի ներկայությունը։
Ես կարծում եմ Տիկին Աննան այս պահին գուցե երկու խոսք կարողանա հնչեցնի։ Քանի որ մայրը շատ հուզված է, կխոսեմ ես։ Շնորհակալություն բոլոր հյուրերիս, ում ճանաչում եմ, ում չգիտեմ, ում դեռ հետո կծանոթանամ։ Հուսով եմ արդարությունը շուտով կվերականգնվի։ Սպասումով, մեծ սպասումով սպասում ենք մեր պապաներին, բոլոր այն մարդկանց, ովքեր անմեղ այսքան տարիների ընթացքում ձերբակալված են 4 պատերի մեջ ու դեռ չունենք ոչ մի սպասումներ։ Հուսով ենք ամեն բան կլինի։ Շնորհակալություն։ Ես առաջին շարքերում տեսնում եմ մեր արդարադատության նախարար Արտակ Զեյնալյանին, այս պահին ողջունենք նաև նրան և հուսանք, որ մոտ ժամանակներում իսկապես արդարությունը պետք է հաղթահարի։ Արմենակ Մնջյանը ինքնուս նկարիչ է և մի շարք ստեղծագործական աշխատանքների հեղինակ։ Ստացած եկամուտը ազատամարտիկների ընտանիքներին օգնություն կազմակերպելու նպատակին հատկացնելու համար նրա նկարչական գործերի ֆոտոպատճենները ուղարկվել են Կանադա ցուցահանդես կազմակերպելու։ Ինչև ազատազրկումն, ինչպես նաև դրանից հետո բանտային պայմաններում Արմենակը հեղինակել է հարյուրավոր կտավներ, սակայն կտավներից ոչ մեկն այսօր նրա կամ նրա ընտանիքի մոտ չի գտնվում։ Նա նկարում է սուբլիմացիոն պահն ապրելով։ Քիչ են նրանք, որոնց համար պահն է միակ մատերիան, որի հետ շփումը սահմանազատում է մարդկայինն ու մեզ մոտեցնում աստվածայինին։ Կտավն ավարտելուց հետո Արմենակն ընկնում է տագնապի մեջ, ում պիտի նվիրի այդ կտավը, ինչպես ձերբազատվի դրանից։ Եթե մարդկությունն այսօր տագնապից ձերբազատվում է մատերիայի ստեղծման միջոցով, Արմենակի պարագայում ճիշտ հակառակն է։ Ձերբազատվելով իր դեռ չչորացած կտավից, նա իր մոտ առաջացնում է նոր նստեղծելու պահանջը։ Այդպես է լինում միայն այնպիսի մարդկանց մոտ, որոնց վաղը չի վախեցնում։ Վաղը այն վայրն է նման մարդկանց համար, որը խոսք է տալիս նոր ստեղծարար աշխատանքի։ Վաղը մարդու բարությունն է, քանի որ հավաքական գործունեության առիթ է նշանակում։ Վաղը Մնջոյանի համար կյանքի սերմն է ու աստվածային նոր հայտնության հույսը։ Եվ այդ հույսի և հավատի արդյունքում լսելով նրա աղոթքները, աստված օծեց նրա գրիչը նարեկյան շնչով, իսկ իրեն անսահման բարությամբ և սիրով պարուրեց։ Նրա հետ առնչվող յուրաքանչյուր ոք կփաստի այս ամենը։ Մեղքերիս համար թողություն հայցի միայն մեկ անգամ, անլսելի ցածր շշուկով։ Այն էլ ժլատ մեծահարուստի պես, որ համեմատվեց ուխտին անկարող անցնելու ասեղի անցքով։ Սակայն բարի քաղցրությամբ թողության շնոր պարգևեցիր 7 անգամ 77 թվերի չափով։ Անպատվական անձը սպատվեցիր շնոր հանճարով և իմաստությամբ, պճնեցիր միտքս ամբանի։ Տեր, ներիր ինձ, որ օրնաբանեցի քեզ մեղավոր հոգուս եղծվածին սրտի ապիրած շուրթով, զի հայտնի էր ինձ սուրբ գրային առակը կանխավ, հարամնացական ճշմարիտ խոսքի, թե օրնաբանությունը վայել չէ մեղավորի շուրթին, իմաստագրում այն երկբայելի անցկալի մտքի։ Տերիմ, ուրեմն, սրբանորոքիր շրթունքս դժնի, որ աղոտք ելնի, ինչպես բերանով քո հրեշտակների։ Արմենակ Մնջոյան։